Մեկալ հետաքրքիր անձ համացանցում այդ տեսանյութը տարածվեց վերջերս, որտեղ մի երիտասարդ ավտոմատը ձեռը թարաշտերեցին ծծնումը թուրքերին, գերիշը անձնվեց, պարզվեց Անդրեասյան Տարոն Հարությունի 93 թվականի ծնված Արարատի մարզ Գյուղ Մղչան, մարդը ժամանում է Ռուսաստանի դաշտությունից, մեկնում է ռազմաճակատ, որտեղ և զոհվում է, իսկ Ռոբիկիս տղա Լովիկս, Սեթոս, Գրզոյի տղեն և նմանատիպ այլ մի ժամանակ փախնում են ծաղկաձորնից,